Բարևձեզ, մենք գիտենք, որ կոմպյուտերները կարող են շատ լավ մաթեմ անեն։ Այսինքն, մենք կարող ենք օրինակ վերցնել ինչ-որ մի թիվ, գումարենք, հանենք, բազմապատկենք, բաժանենք եւ այլն եւ այլն, եւ նա այդ ամենը շատ շուտ կհաշվարկի եւ կտա մեզ պատասխան, չէ՞, շատ լավ։ Բայց նայեք ստեղ, եկեք փորձենք 0.1 գումարել 0.2-ի հետ։ Եկեք տեսնենք ինչ կտա։ 0.3, հա՞։ 0000 4 բայց պատասխանը պետք է լիներ 0.3, չէ՞։ Հայելի 3 միգուցե JavaScript-ը փչացած է։ Եկեք փորձենք այս նույնը անել ուրիշ ծրագրման լեզուներով։ Հիմա փորձենք SQL-ով select ուրեմն 0.1 գումարած 0.2, տեսնենք ինչ կտա։ Run SQL 0.3 տտտտտտ 4 Եկեք Java-ով փորձենք։ System.out.println, որը նույն ամսը console log, կարելի ասել 0.1 գումարած 0.2։ Աշխատացնում ենք։ Ստանում ենք 0.3 տտտտ 4։ Լավ, միգուցե C# ճիշտ աշխատի։ Եկեք փորձենք, նենց որ 0.1 գումարած 0.2։ Աշխատացնենք եւ ստանում ենք ու 0.3։ Կարող է C# ինչ որ յուրահատուկ շատ լավ լեզուի է, որը այդ խնդիրը չունի, ինչ որ շատ ուրիշ լեզուներ ունեն։ Գիտեք ինչ, մի տեսակ չեմ վստահում։ Եկեք sense բան փորձենք։ 0.1 գումարած 0.2 արդյոք հավասար է 0.3-ին։ Եթե իրոք ս արդյունքը լինի 0.3, սա պետքա որ մեզ տա true, չէ՞։ Աշխատացնում ենք եւ նա տալիս է մեզ false։ Հա, C# նելու ունի այս խնդիրը։ Բռնվեց։ Լավ, մի հատ էլ Python-ում փորձենք, 0.1 գումարած 0.2, աշխատացնենք, 3, 0.3, 4։ Ձեզ նաև ասեմ, որ այս խնդիրը նաև կա C և C++-ի մեջ, նենց որ սա բավականին տարածված խնդիր է, բայց ինչու է նա այսպես աշխատում, այդա կլինի մեր այսօրվա թեման։ Երբ կոմպյուտերը աշխատացնում է մեր գրված կոդը եւ տեսնում է օրինակ sense մի բան, որ մենք ստեղծել ենք կամ արտահայտել ենք ինչ որ թիվ, օրինակ 12.1, նա այդ թիվը պետք է հիշի։ Իսկ կոմպյուտերները իհարկե հիշում են դա գրելով հիշողության մեջ։ Մենք գիտենք, որ կոմպյուտերները հիշում են ամեն ինչ 0-ով եւ 1-ով, չէ՞, այսպես ասած թվայնացրած ձևով։ Սա արդեն թիվ է, բայց սա տասնական թիվ է, մեզ պետք է երկուական թիվ։ Դենց որ առաջին հերթին մենք պետք է այս թիվը վերածենք երկուական թվին։ Ինչպես ենք դա անում։ Ուրեմն նախ եւ առաջ եկեք տեսնենք ինչպես ենք 12-ը դարձնում երկուական։ Ուրեմն 12-ին բաժանում ենք 2, ստանում ենք 6, մնացորդը 0, չէ՞։ Այս 0-ն կարևոր է, այդ մեզ պետք է։ Հետո այս 6-ը գալիս է ստեղ, 6-ը բաժանում ենք 2-ով, ստանում ենք 3, մնացորդը էլի 0 է։ Էդը ենք գրում։ Այս 3-ը գալիս է ստեղ, բաժանում ենք 2-ով, ստանում ենք 1 և 1 մնացորդ, չէ՞։ Այս մնացորդը մնում է ստեղ, այս 1-ը գալիս է ստեղ։ 1 բաժանած 2-ով ստանում ենք 0, չէ՞։ 1 մնացորդով։ Ու այդքան բան, քանի որ արդեն եկանք հասանք 0-ին, չէ՞։ Հիմա մենք կարդում ենք այս թիվը տակից դեպի վեր, այսինքն 12-ը երկուական թվով արտահայտվում է որպես 1100։ Իսկ ինչպես ենք փոխում 0.1-ը երկուական թվին, հետևյալ ձևով։ Ուրեմն 0.1-ը բաժանում ենք 2-ով, ստանում ենք 0.2։ Ամբողջական թիվը այս 0-ն մենք գրում ենք կողքից 0 ստեղ։ Կետ 2-ը, այսինքն ոչ ամբողջական թիվը գալիս է ստեղ։ 0.2 բաժանում ենք 2-ով, ստանում ենք 0.4։ Այս 0-ն ամբողջական թիվը գալիս է ստեղ, կետ 4-ը կամ 0.4-ը գալիս է ստեղ։ 0.4-ին բաժանում ենք 2-ով, ստանում ենք 0.8, 0-ն գալիս է ստեղ, կետ 8-ը գալիս է ստեղ, կետ 8 կամ 0.8 բաժանում ենք 2-ով, ստանում ենք 1.6, ամբողջական թիվը գալիս է ստեղ, այսինքն այս 1-ը մենք գրանցում ենք ստեղ, կետ 6-ը ոչ ամբողջական թիվը գալիս է ստեղ։ 0.6 անգամ 2 ստանում ենք 1.2, 1-ը գնում է ստեղ, կետ 2-ը կամ 0.2-ը գալիս է ստեղ։ 0.2
Մենք տեսել ենք 0.2 արդեն, չէ՞։ Հանդիպել ենք արդեն, որտեղ, այստեղ, տեսնում եք։ Այսինքն ի՞նչ է ստացվում, որ 0.2-ն ստատ, 2-ից ստանում ենք 0.4, որից ստանում ենք 0.8, որից ստանում ենք 0.6, որից էլի ստանում ենք 0.2, 4, 8, 6, 2, 4, 8, 6, եւ այլն։ Այսինքն ի՞նչ է ստացվում, որ 0.1-ը, երբ որ մենք փորձում ենք փոխել երկուական թվին, ինքը մեզ տալիս է անվերջական թիվ։ Իսկ այս կողքի գրված թվերը, հիշում եք, չէ՞, այդ թվերը մենք արտում ենք վերևից դեպի ներքև։ Այսինքն, ի՞նչ է ստացվում, որ եթե մենք այս թիվը, որը եղավ 1100, հա, 12-ը, որը դառավ 1100, դնենք ստեղ 1100 կետ կամ 1100 ամբողջ, եւ այս թիվը կարդանք վերևից ներքև, ստացվում է, որ մենք ունենք 0 0011 0011 0011 0011 անվերջ sense գնում, 0011 0011 եւ այլն։ Okay. Այսինքն 12.1-ը դառնում է, երբ որ մենք իրեն փոխում ենք երկուական թվին, 1100.0001100011 անվերջական։ Միջև այդ թիվը տեղադրելը, մենք նախ պետք է այդ թիվը արտահայտենք որպես scientific notation կամ գիտական նշում։ Այդ որն է, եկեք հիշենք։ Գիտական նշումը նա է, որ եթե մենք ունենք մի այդպես խառը խուրը երկար թիվ, մենք այդ նույն թիվը կարող ենք արտահայտենք շատ ավելի պարզ՝ 3.5 անգամ 10 9 աստիճանի։ Ինչու 9 աստիճանի, որովհետև ստեղ, եթե մեր կետը սկսում է ստեղից, մենք գնում ենք 1 2 3 4 5 6 7 8 9, հա, 9 անգամ, որպեսզի հասնենք 3.5-ին, չէ՞, սրան։ Հետևաբար, եթե մենք հակառակը անենք, բազմապատկենք 10-ը 9 աստիճանի, մենք հետ կգանք այս թվին, չէ՞։ Okay, բայց հարցը գնում է երկուական թվերի հետ, չէ՞։ Բաժնում աշխատում են նույն ձևով։ Այսինքն, եթե մենք ունենք մի n թիվը, որ մենք հաշվարկեցինք, 1100 ամբողջ, հետո 0001100011 տա, մենք այդ նույնը կարող ենք արտահայտենք գիտական նշումով հետևյալ ձևով։ Այս կետը պետք է տանենք 1 2 3 անգամ դեպի ձախ, չէ՞, որպեսզի ստանանք 1 ամբողջ տա, եւ քանի որ 3 անգամ տանում ենք դեպի ձախ, մենք բաժապատկում ենք ոչ թե 10 աստիճանով, այլ 2 աստիճանով։ Ինչու 2, էլի, որտեղ մենք օգտագործում ենք binary երկուական թվեր։ Նենց որ այս նույն թիվը կարելի է վերածել այս թվով որպես գիտական նշում։ Լավ, օքեյ, ուրեմն ունենք այս գիտական նշումը։ Ուրեմն ինչ ենք արել մինչև հիմա, մի ոպե, մի հատ վերհիշենք։ Մենք ծրագրի մեջ ստեղծեցինք 12.1։ Որպեսի համակարգը դա հիշի, նախ ինքը վերածումա դա երկուական թվին, հա, 0-ներով 1-երով, հեսա, մենք ստանում ենք սա, հետո դրանից ինքը ստանում է այս գիտական նշումը, չէ՞։ Լավ, օքեյ, այսքանը հիշեցինք, շարունակում ենք։ Հիմա, ինչպես է այդ թիվը, որը մենք նոր ստեղծեցինք, դասավորվում հիշողության մեջ։ Ուրեմն կա մի հատ ստանդարտ, որը կոչվում է առաստ IEEE 754 double precision floating point. Հավես աճան։ Բացարձակ ինչա կատարվում ստեղ։ Ուրեմն IEEE կամ IEEE այսա անուն է մի հատ խմբի, որը ստանդարտներ է որոշում համակարգիչների համար, որպեսզի բոլոր համակարգիչները աշխատեն նույն ձևով, որ ծրագիրները նորմալ աշխատեն ամենտեղ եւ այլն, չէ՞։ 754 դա այս ստանդարտի համարն է, ընդհանրապես դա double precision. Precision նշանակում է ճշգրիտություն, հա։ Ինչքան ավելի շատ հիշողության հատված մենք վերցնենք, այդքան ավելի ճշգրիտ թիվ մենք կարող ենք գրենք։ Կա single precision, միականի precision, ճշգրիտություն, որը վերցնում է 32 bit։ Եթե դուք աշխատել եք Java-ով կամ C++-ով, դա բանա float-նա, հա, եթե float օգտագործել եք, դա 32 bit-անոց single precision banner floating point now. Ստեղ մենք օգտագործում ենք երկու անգամ ավել, 64. Double նշանակում է կրկին, հա, այսինքն մենք ունենք կրկին ավելի շատ ճշգրիտություն, քանի որ մենք վերցնում ենք ոչ թե 32 bit, այլ 64 bit։ Կարճ ասած, եթե այդ ամենը չի օգեցիք, նորմալ է,
And how many pet gas canal, volia for JavaScript um steps to make TV, ink a takits, vestum of Watson chose bit. Watson chose hat, hat vats, whatever ink a caro agri comes zero, come make. Yevinka petka as tiva, arta haiti, et Watson chose bitty, et has Watson chose hat vatsi, match. It come by. Okay, vons. I kick this thing. Remen ink a arachin bitty match, gruma comes zero, come make. Yet a mate tiva dragane, yet a plusa, a mate tiva, a gruma zero. Եթե բացասական է, եթե մինուս է մեր տիվը, գրումա 1, okay? Նենց որ մի բիտ օգտագործում ենք դրա համար։ Հաջորդ 11 բիտը օգտագործում ենք, որպեսզի մենք նկարագրենք exponent-ը։ Այս պարագայում այս 3-ը։ Ինչպես ենք դա անում։ Վերցնում ենք 1023, որը bias տիվն է, դա նրա համար ենք անում, որ համ մինուս համ պլյուս ստացվի, կարևոր չի։ 1023-ին գումարում ենք 3 ու ստանում ենք 1026։ Այդ 1026-ը մենք վերածում ենք երկուական թվին եւ այդ երկուական թիվը դնում ենք ստեղ։ Հետ բերելը շատ հեշտ է, չէ՞։ Ընդհանրապես կարդում ենք սա, բերում ենք սովորական թվին 1026, դրանից հանում ենք 1023 ու հետ ենք ստանում իր 3-ը։ Քանի պարզ է։ Լավ, բա մնացածը։ Այս մնացածը կոչվում է մանթիսը։ Եվ այս մնացածը մենք տեղադրում ենք այս մնացոտ 52 բիտի մեջ։ Բայց այստեղ խնդրեմ կա, որտեղ մեր մանթիսան անվերջական է, բայց ստանդարտը ասում է, հոպ, ես ունեմ, ես ձեզ տալիս եմ 52 բիտ, որի մեջ պետք է տեղավորվեք։ Դենց որ ինչ ենք անում։ Վերցում ենք այս մանթիսան, դնում ենք, գրում ենք ինչքան կարող ենք, 52, եւ վերջին թիվը ընդհանրապես կալորացնում ենք։ Այդքան բան։ Այսինքն, այս օրինակում, քանի որ մենք ունենք ուրեմն 00111100011, հաջորդը դե պարզա 0 է։ Հետևաբար այս մեկը չենք կլորացնում, հա, ինքը մնում է ոնց որ կա։ Եթե հաջորդը լիներ 1, այդ ժամանակ 1-ը պետք էր կլորացնել դեպի վերը, նենց որ դա կդառնա 0, այս 1-ն է կդառնա 0, այս 0-ն կդառնա 1, չէ՞։ Պետք է կլորացնել դեպի վեր, բայց այս օրինակում մենք պետք չի կլորացնենք, որտեղ հաջորդը 0 է, նենց որ այս 1-ը վերջին տենց է մնում է։ Բայց ինչ է ստացվում, որ եւ քանի որ մենք այն մնացածը տենց կտրում կցում ենք աղբը, արհամարում ենք մեր ճշգրիտությունը թվի, որ մենք պահում ենք, մի քիչ շեղվում է։ Եկեք տեսնենք ինչպես։ Okay, եկեք փորձենք հիմա հետ կարդալ ինֆորմացիան եւ հետ ստանալ թիվ։ Այս մեր հիշողությունից, հա, այս 64 բիտից։ Ոնց ենք դա անում։ Ուրեմն նախ եւ առաջ կարդում ենք այս 52 բիտը, հա, մեր մանթիսան։ Եվ ինչ ենք անում։ Դիմացից ուրեմն դնում ենք 1 ամբողջ կետ, չէ՞։ Եվ դա ուրեմն բազմապատկում ենք 2-ի եւ որպես էքսպոնենտ դնում ենք այն, ինչ որ մենք ստանում ենք այս թվից։ Իսկ ինչ ենք անում, այս թիվը, երբ որ մենք վերածում ենք սովորական թվերի, հա, տասնյակական թվերի, մենք ստանում ենք 1026, որից հանում ենք 1023, ստանում ենք 3, այդ 3-ը դառնում է մեր էքսպոնենտը։ Եվ անհա մենք հետ կարդացինք դեպի գիտական նշում, չէ՞։ Հիմա այս գիտական նշումը, եթե մենք բացենք, այսինքն եթե մենք բազմապատկենք, մեջ էս կետը, մեր ամբողջական կետը 3 անգամ գնում է դեպի աջ, չէ՞։ Մի րոպե, հեսա, քանի որ էքսպոնենտը 3 է, 3 անգամ գնում է դեպի աջ, չէ՞։ Ու ստանում ենք այս թիվը։ Հիմա այս թիվը, եթե մենք հետ դարձնենք որպես 10-ական թիվ, մենք ստանում ենք 12.0999, կարճ ասած այս անորմալ թիվը, այլ ոչ թե 12.1։ Այսինքն ինչ է ստացվում, որ երբ որ մենք մեր կոդի մեջ գրում ենք 12.1, տակից համակարգիչը, երբ որ ինքը արդեն գրում է հիշողության մեջ, ինքը իրան հիշում է որպես ոչ թե 12.1, այլ մի ուրիշ թիվ, որը բավականին մոտ է, բայց հենց այդ թիվը չի։ Այդ դրա համար մենք երբեմն, երբ որ անում ենք օրինակ 0.1 գումարած 0.2, մեր պատասխանը 100% ճշգրիտ չի, այլ մոտ է։ Okay։ Հույսով եմ ասում ամեն ինչով, ես ձեզ համոզեցի, որ երբ որ դուք իրոք գրում եք 12.1 ձեր կոդի մեջ, ինքը տակից հիշում է որպես կոնկրետ ոչ թե 12.1, այլ ինչ որ մի թիվ, որը մոտ է, չէ՞։ Բայց կասեք մի ոպե, ռուբ, հոփ։ Երբ որ մենք console log ենք անում 12.1 JavaScript-ում օրինակ, մենք ինչ ենք ստանում։ Ստանում ենք 12.1։ Չէ՞։ Ուրեմն աշխատում է, չէ՞։ Ուրեմն ամեն ինչ, ինչ որ Ռուբենը ասեց, սուտ է։ Եկեք մի հատ էքսպերիմենտ անենք։ Եկեք console log անենք 12.0999 եւ այլն եւ այլն,
Այնպես, որպեսի այս թվերի քանակը, եթե մենք հաշվենք 1, 2, 3, 4, 5, 6 եւ այլն եւ այլն, լինի 17. Տեսնենք ինչ պատասխան կտա. 12.1. Ոչ թե 12.099-ը, այլ console log-ը մեզ խափեց, մենք իրան մի թիվ տվեցինք, ինքը console log-ից ուրիշ թիվ, չէ՞։ Իսկ ինչ կլինի, եթե մենք անենք console log անենք 12.0999 եւ այլն, եւ այլն, նենց որպեսի այս թվերի քանակը, երբ որ բոլորը թվերի քանակը մենք հաշվենք, լինի 16։ Արդեն ճիշտ է ասում։ Կարծում եմ հասկացաք։ Console log-ը 16-ա թիվը տպում։ Եվ եթե այն թիվը, որ դուք իրեն տալիս եք 16-ից ավելա, նա կլրացնում է նրան։ Այդքան բան, ու ինչ հաստատում, որ այս դեպքում նա կլրացրեց եւ ստացանք 12.1, եւ այս դեպքում էլի կլրացրեց, որտեւ ես զապացուցեցի, չէ՞, այդ ամեն ինչով, որ ինքը 12.1 չի, այլ մոտ թիվ է, ինքը էլի նույնպես կլրացրեց եւ ստացանք 12.1։ Բայց այս օրինակում, եթե մենք 16-ի մեջ տեղավորվում ենք, կլրացնելու արդեն կարիք չկա, բոլոր թվերը կարող է արտահայտի տպում է եւ մենք տեսնում ենք, որ իրոք այս թիվը 12.0999 եւ այլն եւ այլն այն թիվը։ Նայեք, կա բոլոր թվերը JavaScript-ում ունեն toFixed։ toFixed նշանակում է ինքը մենք կարող ենք նշենք ոչ ամբողջական թվերի քանակը։ Okay? Այսինքն այս օրինակում մենք ասում ենք, մենք ուզում ենք, որ console log անենք 12.1, բայց այդ 12.1-ը մենք ուզում ենք արտահայտենք, որպեսի ոչ ամբողջական թվերի քանակը լինեն 20։ Այդ ժամանակ այս 12.1-ը, որը ստեղ տպել էր որպես 12.1, խափլանի 1-ը, ստեղ տպեց 12.0999 եւ այլն եւ այլն, այսինքն այն թիվը, որ մենք հաշվարկեցինք։ Մենք տեսանք, որ քանի որ համակարգիչը պահում է թվերը հիշողության մեջ, ինչ որ սահմանի մեջ, հա, օրինակ, էլի JavaScript-ի դեպքում double precision floating point, այսինքն 64 bit-ի մեջ է նա պահում, նա անվերջական թվեր չի կարող պահել։ Հետևաբար թվերը կլորացնում է եւ հետևաբար թվերը մի քիչ շեղված են լինում։ Եվ եթե մենք մաթեմանենք այդ թվերի հետ, մենք կստանանք ինչ որ շեղում, չէ՞, ընթացքում։ Հիմնականում դա օքեյ է։ Հիմնականում օրինակ պատկերացեք ինչ-որ խաղ եք գրում ու ինչ-որ դետալ եք ուզում նկարեք էկրանի վրա, եթե տեղը, որտեղ որ այդ դետալը նկարվում է էկրանի վրա, շեղված է 0.00000, ոչինչ չի նկատի, հա, եղանակ չի փոխվի, բայց երբեմն սա խնդրեմ է։ Պատկերացեք, օրինակ ինչ-որ ֆինանսական ծրագիր եք գրում, օրինակ բանկի համար, այդ ժամանակ իհարկե շեղում մեր մաթեմի մեջ չպետք է լինի։ Բայց ի՞նչ անենք։ Նայեք ստեղ։ Մենք կարող ենք ուղղակի ոչ ամբողջական թվերը վերածենք ամբողջական թվերին։ Մաթեմա անենք, որը արդեն շեղում չի տա, եթե մենք միայն ամբողջական թվերի հետ ենք աշխատում, շեղումը չի տա։ Հետո նոր հետ բերենք ոչ ամբողջական վիճակին։ Այսինքն ստեղ, եթե մենք անենք օրինակ ոչ թե դե եթե a + b անենք, իհարկե մենք կստանանք 0.3 4, չէ՞։ Բայց նայեք ինչ կարող ենք անենք։ Օրինակ a անգամ 10 եթե անենք, որը a-ին կդարձնի 1, չէ՞, եւ b անգամ 10 եթե անենք, օրինակ, այս դեպքում ինքը մեզ կտա մաքուր 3։ Okay, սա մաքուր է, որին հետո մենք կարող ենք օրինակ բաժան այդ անցյունքը բաժանենք 10-ի ու դարձնենք 0.3, որը դե բնականաբար տակից ինքը կպահի մի քիչ շեղված վիճակում, բայց այդ օքեյ է, որովհետեւ գոնե մաթեմի ընթացքում շեղում չեղավ, հա, գումարման ժամանակ շեղում չեղավ։ Okay, այսինքն ինչ է ստացվում, որ եթե մենք աշխատում ենք փողի հետ ու ունենք, ասենք թե, չգիտեմ, $34.40 ու ինչ որ, չգիտեմ, $89, ասենք 92 կոպեկ, մենք կանենք հետեւյալը. բաժանապատկենք ամեն գումարի չափը 100-ով, որպեսզի դառնանք նրան ամբողջական թիվ, անենք ամբողջ մեր մաթեմը, բաժանապատկում, բաժանում, եսիմինչ, արդեն վերջում, երբ որ մենք արդյունքը մաքուր, կալորացրած, սիրուն արդյունքը ստանում ենք, նոր դրա բաժանում ենք 100-ով, որպեսզի ստանանք ոչ ամբողջական վարիանտը իր։ Այսինքն մենք կարող ենք անենք սենց մի բան, անենք ուրեմն a անգամ 100, գումարած, նոր գումարենք այդ արդյունքը, ուրեմն b անգամ 100-ի, հետո նոր այդ ամեն ինչը բաժանենք 100-ով։ Եվ ահա, այսպես մենք ստանանք մեր, ուրեմն, 124 ամբողջ
32, okay? Այդքան բան, հույսով եմ այս ամենը պարզ էր, հույսով եմ հիմա վաղը մյուս օրը, եթե ձեզ հրավիրեն, օրինակ հարցազրույցի եւ հարցնենք, ինչի են, ինչի այդ, որ ոչ ամբողջական թվերը գումարում ենք շեղումա տալիս, բան տենց հարցեր, որ տան հարցազրույցի ժամանակ արդեն փայլուն կանցնեք, պլյուս արդեն ավելի լավ է գիտակցում, թե կոմպյուտերը այդ թվերի հետ, որ մենք տենց շատ հեշտ աշխատում ենք, իրականում տակից ոնց է նրանց պահում եւ իհարկե խնդիրները, որոնք որ կարող են հայտնվեն այդ պատճառով. Այդքան բան, հույսով եմ այսքանը պարզ էր, մենք շուտով կհանդիպենք։